Նիկոլ Փաշինյանն ասել է, որ այո, գալիս է ժամանակը, երբ որ Հայաստանը պետք է որոշում կայացնի։ Գիտեք, երկրի համար, որը արդեն օրենք է ընդունել Եվրոպական միության անդամակցելու մասին, նման հայտարարություն վարչապետի կողմից, որ կգա ժամանակը եւ մենք պետք է ընտրություն կատարենք, սա խեղկատակություն է։ Սա պարզապես Եվրոպայում դա, ինչպես ասում են, raising brows, այսինքն օնքերը բոլորը բարձրացրեցին։ Էս ինչ է ասում պարոն Փաշինյանը։ Մենք կարծում ենք, որ դուք արդեն ընդունել եք այդ որոշումը։ Պարզվում է ոչ, չեն ընդունել։ Ուրեմն եթե մենք էլի ուշանանք, ուրեմն մենք այդ որոշման ոչ թե կարիքը չենք ունենա, մենք այլևս հնարավորություն չենք ունենա իրականացնել նման որոշում, որովհետև Հայաստան այս անգամ այս վիճակում, որը ոսկե ֆոլգայով կամ չգիտեմ ինչ ստվարաթղթով Փաշինյանը ցույց է տալի ժամանակ առ ժամանակ, անգամ դա կարող է չպահպանվել։